Հանուն հոր եւ որդու եւ սուրբ հոգու ամեն։ Թող իրոք օրհնյալ լինի մեր Տերը, սիրելի քույրեր եղբայրներ, որ այսօր էլ մեզ հավաքեց միաբան։ Չգիտեմ, երևի ձեր սրտերն էլ ուրախանում է, երբ որ մենք միաբանության մեջ ենք լինում, այս կենդանի հաղորդակցության մեջ, մեր սրտերը ուրախանում է, իրոք էդ է տենց է։ Դրա համար Աստված ասում, մեկտեղ հավաքվելը մի թողնեք, որովհետև ինչքան էլ այս աշխարհի մեջ մենք տրտմենք, վատ լուրեր լսենք, լավ լուրեր լսենք, չգիտեմ, իրավիճակներով անցնենք, բայց երբ որ հավաքվում ենք Աստծո ներկայության մեջ, մի շատ հետաքրքիր մխիթարություն է գալիս մեր մեջ, ուրախություն, խաղաղություն, հույս եւ Աստված զորություն է տալիս, որ մենք այդ դժվարությունների մեջ կարողանանք քայլենք ու անցնենք։ Տիրոջ խոսքը ասում է, հերիքա մեկ օրվա հոգսը մեր համար։ Մենք հլ էս մի օրը ամեն մեկս աշխատենք մեկ օր մեղ չգործենք, մեծ քայլ կլինի։ Ամեն օրը մենք մտածենք հլ էս օրվա մեջ ես ճիշտ ապրեմ, ճիշտ քայլեմ Աստծո հետ, մեծ բանա։ Բայց երբ որ նայում ենք առաջ, վայ, մի շաբաթ հետո ինչ ա լինելու բան, մենք այս օրը սկսում ենք ոչ լիարժեք ապրել, հա։ Ուրեմն ամեն օրվա մեջ մեզ ճիշտ քայլելու Աստված զորություն ա տալիս։ Սիրելի քույրեր եղբայրներ, այսօր մի շատ կարևոր եւ անհանգստացնող եւ օգտակար մի թեմա ենք խոսելու, թեմայի շուրջ ենք խոսելու՝ քրիստոնեությունը եւ թվային աշխարհը։ Տարիներ առաջ, երբ որ նորադարձ էի գալիս այս եղբարակցություն, հետո կողքի տարբեր մարդկանց հետ զրուցելուց լսում ենք արտահայտություններ, որ ասում են ինտերնետը սատանայից է, այդ թելն էլ սատանայի պոչն է, չգիտեմ, սենց անտրամաբանական արտահայտություններ ենք լսում, հետո հեռախոսները հայտնվեցին, այս անթել հեռախոսները հայտնվեցին, չարից է դա եւ այլն։ Մենք պետք է որպես քրիստոնյաներ հիշենք մի հատ շատ կարևոր բան։ Երբ որ Աստծո հոգին գալիս է մեր մեջ, Հիսուսը ասեց, այդ հոգին, Սուրբ Հոգին մեզ կսովորեցնի, կխրատի, կառաջնորդի, չէ՞։ Եվ որպես քրիստոնյաներ, երբ որ մենք Աստծո հետ հաղորդակցվում ենք, ամեն օրվա մեջ Աստված մեզ հայտնում է, մեզ սովորեցնում է, մեզ խրատում է եւ ուղղորդում է, իմաստություն է տալիս, որ մենք այս օրերի մեջ կարողանանք ճիշտ ապրել ու ընթանալ։ Եվ ինչն է հետաքրքիր, սիրելի քույրեր եղբայրներ, որ մենք այսօր իրական կյանքի մեջ ապրելով շատերս մտածում ենք, այ իրական կյանքում ես լավ քրիստոնյա եմ, բայց երբ որ մենք անցնում ենք թվային աշխարհ, անցնում ենք վիրտուալ աշխարհ, երևակայական աշխարհ, դա այնքան էլ կարևոր աշխարհ չի, տեղ ես ոնց ուզեմ կարամ, ինչ ուզեմ կարամ անեմ։ Եվ այստեղ շատ քրիստոնյաներ կարծես թե գայթակղվում, ընկնում եւ լուրջ մեղքերի մեջ են հայտնվում։ Աստծո խոսքը զարմանալի է, սիրելիներ։ Քրիստոսի եկեղեցին որպես Քրիստոսի մարմնի անդամ շատ ճկուն է։ Եվ օրինակ տեսեք, մեր եկեղեցական հայրերը երբեք չէին բախվել այս խնդրի հետ։ Ոչ մի սուրբ հայր եկեղեցու չի բախվել, որ ասի մեղքերի մեջ մտցնի հեռախոսա բուժության կամ սոտվի, չգիտեմ, կախվածության մասին, բայց մենք գիտենք, որ ընդհանուր մեղքեր կա, այդ մեղքերի, այսպես ասած, մասամբ նորիներից մեկն ասա, հա, կարանք այսպես ասենք, եւ տեսնում ենք, որ սա շատ վատ բան է, եւ Քրիստոսի եկեղեցին ամեն ժամանակվա մեջ Աստված իր զավակներին զգուշացնում է, առաջնորդում է, ուղղություն է ցույց տալիս, որպեսզի մենք այդ սատանայի լարած որոգայթների մեջ չհայտնվենք, ոչ միայն իրական կյանքում, այլ նաև վիրտուալ, երևակայական կյանքում։ Եվ այսօր խոսելու ենք համացանցի մասին եւ մենք որպես քրիստոնյաներ ինչպես պետք է լինենք։ Շատերս, ինչպես նշեցի, մենք մտածում ենք, որ իրական կյանքում ես ինչ իրար տեսնում ենք լավ է, բայց երևակայական կյանքում, վիրտուալ կյանքում ես ինչ կուզեմ, ինչ գիտեմ, կարող եմ անել, նայել, գրել, խոսել եւ այլն։ Բայց սիրելի քույրեր եղբայրներ, չէ՞ որ Աստված մեզ կանչել է, որ մենք ամենտեղ լինենք իր զավակը, ամենտեղ, ուր որ կդնի, ուր որ մեզ Տերը կառաջնորդի, մենք պետք է այդ դաշտի մեջ էլ կարողանանք Աստծուն փառք բերող զավակներ լինենք։ Երբ որ Աստված Մովսեսին կանչում է, ի՞նչ է տալիս, ասում է, ձեռքդ ի՞նչ ունես, ի՞նչ ուներ Մովսեսը, մի հատ գավազան ուներ, եւ Մովսեսի ձեռքի մեջ եղող իրը Աստված
Այնպես անում, որ Մովսեսը իրան պատկանող այդ իր այդ գավազանի միջոցով կարողանա հրաշքներ անի, ոչ թե իր անձի համար, այլ Աստծո փառքի համար։ Այդ գավազանով շատ դեպքեր եք հիշում, չէ՞, ինչեր տեղի ունեցան։ Հիմա, սիրելի քույրեր, եղբայրներ, ոնց որ այս հեռախոսը, ճիշտ այդպես ինտերնետը, մենք պետք է հասկանանք, որ սրանք գործիքներ են, ոնց որ այս ձայնագրիչը, տեսագրիչը եւ այլն։ Գործիք։ Երեխաների հետ երբ որ խոսում եմ շատ հաճախ, ասում եմ, հիմա պատկերացրեք ես կլուչը գիտեք ինչ է, չէ՞, կլուչի հայերեն անունը ի՞նչ է։ Ի՞նչ։ Վերջը, լավ։ Կլուչը ձեռքս բռնած ես գնամ գործի, կլուչը ձեռքս բռնած գնամ հարսանիքի, ենթադրենք, ի՞նչ կանեք, այս երեխեքը ծիծաղում են, այո, ասում եմ, որովհետև այդ կլուչը, այդ գործիքը, նախատեսած է, որ ես մեքենաս պետք է սարքեմ, դրա համար օգտագործեմ։ Ճիշտ այդպես հեռախոսը ի՞նչ է, գործիք, որ ինձ օգնում է իմ գործերը անելու համար, զանգահարեմ, խոսեմ, եթե հեռախոսով ինչ-որ աշխատանք ունեմ, անեմ եւ այլն, հա, ուրիշ ոչ մի բան, հեռախոսը դա խաղալիք չի, բայց երեխաների համար, քիչ հետո կտեսնենք, այս գործիքները շատ հաճախ դառնում են կախվածության խաղալիքներ, եւ ոչ միայն երեխաների, այլ առավել եւս մեծերի համար, որովհետեւ երեխաները մեղա ասում, մեզանից են սովորում, տեսնում են մեծերը առավոտից իրիկուն ինտերնետի մեջ են, համացանցի մեջ են, հեռախոսի հետ են, հա, եւ այս երեխեքն են այդ կրկնօրինակում։ Ոչ մի անգամ այսպեսի նոր, ամեն տարի ապրելով, սիրելի քույրեր, եղբայրներ, նոր ֆոբիաներ առաջանում։ Օրինակ, եթե ես այսօր հեռախոսը մոռացել եմ տանը եւ եկել եմ քարոզի, գիտեք ինչ է իմ հետ կատարվում, ոնց որ սենց ոնց որ մի բան հետս չի, մի բան մոռացել եմ, այս անհանգստությունը կոչվում է նոմոֆոբիա։ Նոր բաներ ենք սովորում մենք էլ։ Նոմոֆոբիա, այսինքն այնքան եմ կախված հեռախոսից, վայ մոտս չի, ես օրս չգիտեմ ոնց անցնում, այնպես անհանգիստ եմ, բան, ոնց որ մի բան կորցրած լինեմ, թշերի վրա լինեմ, այսպես ասած, ոնց որ օդս ու ջուրս փակված լինի, չեմ կարում շնչեմ։ Հլա օրինակի համար մի օր ձեր հեռախոսը խնդրեք ձեր կանանց թող պահեն կամ մոռացեք տանը, հլա տեսեք ինչ զգացողություն եք ունենում։ Մի խոսքով, ուրեմն մենք տեսնում ենք, որ որպես Քրիստոսի մարմնի անդամներ, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք որպես քրիստոնյաներ պետք է այս ժամանակի մեջ էլ, այս տեխնոլոգիական, տեղեկատվական ժամանակների մեջ էլ մենք մնանք քրիստոնյա, եւ ոչ միայն մնանք քրիստոնյա, ոնց որ Մովսեսը գավազանը օգտագործեց Աստծո փառքի համար, մենք էլ սովորենք թվային տեխնոլոգիաները կամ ինտերնետը կամ հեռախոսը կարողանանք Աստծո փառքի համար օգտագործել, ոչ թե այդ լավ բանը դառնա մեր համար չարիք։ Դանակը ի՞նչ է, սովորական դանակ։ Հաց կտրողի ձեռքում նույն դանակը դառնում է խոհանոցում համեղ բաներ պատրաստելու առարկա, մարդասպանի ձեռքում նույն դանակը դառնում է հանցագործության գործիք։ Նույն դանակն է, օգտագործողից է կախված այդ դանակը ինչ նպատակի կծառայի։ Ճիշտ այդպես էլ մեր վերաբերմունքն է, սիրելի քույրեր, եղբայրներ, թե մենք ինչ վերաբերմունք ենք տալիս ինտերնետին, հեռախոսներին, ոնց ենք մենք այս բանի մեջ, ուրեմն, քայլու։ Այսօր խոսելու ենք ամենալայն տարածված համացանցի մի ուղղության մասին, որի անունը բոլորդ գիտեք, Facebook-ա կոչվում, եւ այսօր մեծամասնությունը մենք տեսնում ենք, որ այս համացանցերի մեջ ենք, մանավանդ այս խառնի ճաղանջ վիճակների մեջ։ Աստծո խոսքից մեկ համար ընթերցեմ, ասում է, ուստի նայեցեք, որ զգուշությամբ քայլեք, ոչ թե անմիտների նման, այլ իմաստունների, ժամանակը ծախու առեք, որովհետև օրերը չար են։ Դրա համար էլ անմիտ մի եղեք, այլ իմացեք, թե ինչ է տիրոջ կամքը, Եփեսացիս 5-րդ գլուխ 15-ից 17-րդ համարները։ Աստված մեզ ասում է, ժամանակը ծախու առեք։ Մենք ժամանակի հարցը շատ կարևոր է, մենք այդ ժամանակը այսօր կտեսնենք ինչի վրա ենք ծախսում։ Ուրեմն Աստծո խոսքից ուզեմ եւս մեկ ընթերցում անել, որ գտնվում է երկրորդ օրենքի գրքի մեջ, 6-րդ գլուխ 4-ից 9 համարները։ Լսիր, Իսրայել, Տերը եւ միայն Տերն է մեր Աստվածը, սիրիր Տիրոջը քո Աստծուն, քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ ուժով։ Այս պատգամները, որ այսօր հաղորդում եմ քեզ,
կպահես քո սրտում եւ քո հոգու մեջ։ Դրան կհաղորդես քո որդիներին եւ դրանց մասին կխոսես տանը նստած, ճանապարհ գնալիս, ննջելիս ու արթնանալիս, դրանք որպես նշան կպահես քո ձեռքին, որ մնա անշարժ քո աչքերի առջև, դրանք կգրես քո տների մուտքերին ու դռների վրա։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված հետաքրքիր բան է ասում։ Ասում է ինչ, նստելիս, ճամփա գնալիս, ննջելիս, արթնանալիս, ասում է Աստծո խոսքը, բայց այսօր չարը նենց արը, Աստծո խոսքը մեր երեխեքին տալու փոխարեն, գիշեր ցերեք, ճամփա գնալիս, ինչի մեջ է, հեռախոսի մեջ, քնելիս, արթնանալիս, չգիտեմ, հաց ուտելիս, ամենտեղ, ուրեմն տեսնում ենք, որ չարը, մեզ կարողանում է շեղի խափի այն ժամանակը, որ ես այդ ժամանակի մեջ իմ երեխուն պետք է Աստծո խոսքը սովորացնեմ։ Ես չեմ սովորացնում, Աստծո խոսքին փոխարինող երևույթ է հայտնվում, որ իմ երեխուն սովորացնում է։ Ուրեմն հետաքրքիր մի փորձ են դրել եւ հաշվել են, ես ինչ ասում եմ, ես չեմ հնարել, այլ այս վերջի ուսումնասիրություններն են արել քրիստոնյաները։ Ինչն է հետաքրքիր, 2020 թվականին մեր երեխաները հետաքրքիր բան է, իրանց այս ամբողջ երեխեքի առօրյանը, ուրեմն իրանց օրվա 50%-ը երեխաները անցկացնում էին դպրոցում, եւ դպրոցներում գիտեք, շատ երեխեքին արգելում են, որ հեռախոս վերցնեն, այսի հեռախոսն է կներեք սենց նկարած, այս էլ արգելքի նշան է, որ հեռախոս թույլ չէին տալիս օգտագործեն, որովհետեւ դասը գրքով է եւ այլն, ճիշտ է։ Հետո երեխան դասից գալիս է տուն, իր հանգստի ժամն է սկսում, այդ հանգստի ժամին, որ 50%-ը ժամանակի, 10%-ի մեջ երեխան կարող է հանգստի ժամին հեռախոսով խաղ, արծնողը թույլ տար խաղալ, օգտվել եւ այլն, հա։ Հետո երեխաները երբեմն մեծամասամբ գնում են խմբակներ, պարի խմբակ, սպորտի, նկարչության եւ այլն, եւ 25% նաև այս խմբակներում արգելք է դրվում, որ հեռախոս օգտագործեն այդ երեխեքը, որովհետև իրանք ռեալ պետք է մասնակցեն այդ դասերին։ Տնային աշխատանքների ժամանակ էլ հեռախոս չի օգտագործում, հա, 5% կազմում է երեխաների առօրյայի 5% և հանգստի ժամին օգտագործում է դարձյալ հեռախոսը։ Դուրս է գալիս 80% օրվա մեջ 2020 թվի այսպես հետազոտությունը, երեխաները հեռախոսներից հեռու են մեծամասամբ, իրանց օրվա առօրյան այնպես էր կառուցված, որ հեռու են, եւ 20%-ն էին միայն օգտագործում հեռախոս, որ կարային խաղային եւ այլն։ Բայց այս կորոնավիրուսից հետո, սիրելիներ, աշխարհի մեջ կտրուկ փոփոխություն տեղի ունեցավ, եւ 2021 թվին արդեն համարյա 50%-ը երեխեն ինչի մեջ է, դպրոցում, հեռախոսի մեջ, դասերը ինչ է, հեռավար դասեր են, Zoom-ով են անում, Viber-ով, չգիտեմ ինչով, եւ այս երեխեքը հայտնվում են հեռախոսի մեջ։ Ինչ է նշանակում հեռախոսով դասը, սիրելի քույրեր, եղբայրներ։ Հեռախոսով դաս նշանակում է դասի ժամանակ, որ այսօր շատերն են անում, հետաքրքիր դեպքեր ուրեմն տեղի ունեցել։ Գիտեք ինչ, դասատուն միացնում է, որ երեխեքի հետ դաս անի, հակառակ կողմով երեխեն իր նկարն է դնում, չի միանում այդպես, կարում է ուրիշ բանով զբաղվի, բայց ձեռքի հետ դասը լսի։ Հիմա շատ դպրոցներ արգելք են դրել, ասել են, երբ որ տղա ջան, ես զանգարում եմ քեզ դասատուն, պետք է դու էլ երևաս, պետք է ես տեսնեմ, դու վիդեոն միացնես եւ ես քեզ տեսնեմ, քո հետ ո՞նց ենք սենց խոսում, այ այտենց պետք է երևանք իրար հետ զրուցենք, դասը այդպես պետք է անցնի։ Բայց երբ որ անցան, երբ որ այս կորոնավիրուսի ժամանակ եղավ, մենք տեսնում ենք, որ երեխեքի 50% ժամանակը էլի այս երեխեն իրավունք ունի մոտենա հեռախոսին, պլանշետին, կոմպյուտերին, որովհետև դասն է պահանջում։ Շատ ծնողներ Հայաստանում ըմբոստացան, բայց իմ համար դժվար է, որովհետև շատ տարիքով մեծ էր, այսպես ասած, մի քիչ կներեք արտահայտությանս, հետամնաց են, չեն հասկանում։ Օրինակ, դու բաներ կա, չգիտես, թորդ գալիս, հեռախոսը ծիրում, վերցնում ա, կամ երեխ հետ գալիս վերցնում, ինչ պետք է խաղում ա, դու էլ չգիտես ինչ ա անում ինքը, որովհետև չես հասկանում, ինքը կարա քեզ ինձ խաբի, դու էլ չիմանաս։ Հիմա մենք նոր դասեր ենք սկսել եղբայրակցության մեջ երեխեքի հետ, ոնց երեխեքը ավելի զգուշ լինեն այս առումով, եւ տա Աստված, եթե վերջացնենք, օգտակարությունը շատ լինի, շատ հարմար կլինի, որ որպես մեծեր մենք այս գիտությունն էլ իմանանք, որ մեր թոռներին երեխեքին զգուշ լինենք, որովհետև շատ մեծեր իրանք չգիտեն, որ ոնց այդ երեխուն զգուշացնեն։
Օրինակ այսօր եթե ձեր երեխայի մոտ կա ինտերնետով հեռախոս, իրան կարան գողանան։ Ոնց են գողանում երեխեքին։ Ես Վարդան եղբայրը աստիկուրը որ գնում էինք Ուկրաինա, մեր հետ երբ որ դասեր էին անում, մենք նստած զարմանում ենք իրար ենք նայում, պայտակ ասում ենք, դե փառք աստծո, ի՞նչ լավա Հայաստանը, դե ուրիշը։ Հետ էին գալիս Ուկրաինայից 3 տարի հետո այդ ինչը խոսում են, այդ նույնը մեր մոտ էր գալիս։ Հասնում էր այդ երևույթը։ Օրինակ 3 տարի առաջ շուտ որ գնացել ենք մի անգամ Ուկրաինա, այդ գիտեք, սինիկիտ ռուսերեն, չէ՞, կապույտ կետ, տենց խաղկա։ Այդտենց մահացության դեպքեր էր եղել Ուկրաինա, մենք ասինք, լավ, ո՞նց կարա տենց լինի։ Հիշում եք այս վերջերս, որ մեկ այդ խաղով մահացել էր։ Խաղի վերջում ասել են գնա քեզ սպանի, գնացել ինքնասպան էր եղել այդ երեխան։ Այսինքն սրանք հանակ բաներ չի։ Եվ ես լավ հիշում եմ, որ 1850-ի թվականից թե ինչքան, ես հիշում եմ մի անգամ Համլետ եղբայրը ասեց, արդեն կախարդությունը պաշտո, ոնց որ կարողանում էին հեռուստաեթերի միջոցով կախարդությունը փոխանցեն, եւ լավ հիշում եմ Համլետ եղբայրը մի դեպ պատմեց Ռուսաստանում, չգիտեմ որտեղ, դպրոցականները ուզեցել են սպանեն իրան, հավաքվել են դասանում, ուզեցել են ինքնասպան լինել, եւ այս ոստիկանները, բան, հեռուստաընկերությունը գալիս են եւ այլն, ասում են հլես երեխեքի ծնողներին կանչեք։ Այս երեխեքի ծնողները գալիս են եւ զրուցում են հեռուստատեսության միջոցով, ասում են բալիկներ մի արեք եւ այլն, այդ զրույցի վրա նստացնում են հատուկ հաճախականություն, ասում են արեք, ձեզ սպանեք, ու տենց սպանել են իրանց այդ երեխեքը։ Այսօր հիշում եք մի քանի քարոզ առաջ ես ասացի, որ նոր հաղորդում է սկսել հեռուստաընկերություններից մեկը, անունը չտամ, կախարդներին հավաքում է, տանում է անհույս մարդկանց տներով, հերթով այդ խեղճ մարդուն, այն մի հատ այն կախարդն է գալիս, գլխին ինչ ասես անում, հետո այն մեկը իբր այդ մարդը հեսա կլավանա, կբժշկվի, չարը կհեռանա, բայց չեն հասկանում, որ այդ խեղճերը ավելի ծանր վիճակի մեջ են հայտնվելու։ Իմ մաման էլ էր այդպես եղել։ Տարիներ առաջ Կաշպիրովսկին սեանս էր անում, ես երեխա է, չէի հասկանում։ Մեկ է տենում ես, մերս գնում էր, այն ժամանակը սենց թվային տեխնոլոգիաները այդպես տափակ հեռուստացույց չէր, կներեք, գարդիրոպ էր, գիտեք, մի հատ գարդիրոպ էր, էկրանը մեծ, լամպվի հեռուստացույց էին ասում։ Ես մամաս գնում, աթոռը դնում, սենց ձեռը դնում էր, այդ Կաշպիրովսկին ասում էր, հլը ձեր ձեռը դրեք էկրանին, ու ինքը ինչ-որ բաներ էր անում, չէի հասկանում, ծիծաղում էինք մամայի վրա, բան էս կոմ, մամաս ասում էր, ոտը ցավում է, ու իրոք եղավ մի պա, ոտը անցավ, բայց ինչ անցավ, մի քանի ամիս հետո այդ ոտից սկսեց ավելի խորը պրոցես եւ այլն, ու տենց փառք ասու, ապաշխարեց մաման, մահացավ, հիվանդությունը տենց հիվանդություն ընկավ։ Այսինքն եթե Աստուծ էլ ներ այդ բժշկությունը, պետք է դա կատարյալ բժշկվեր, բայց Սատանան ինչ է անում, ինքը մի տեղը թվացալ իբր, օհո, լավ կնես այսեմ, բայց քեզ մի հատ ենց փորձանքի մեջ հրցում, որ դու կործանվում ես։ Ուրեմն ի՞նչ են անում դպրոցում այս երեխեքը, հա, խաղի միջոցով ո՞նց են գողանում, երեխեք խաղում է համբյուտերային խաղ, իրա սիրած կերպարն է հայտնվում, ասում է բարև, մեկ է ինքն է գրում բարև, դե իրա սիրած կերպարն է, գիտի իրա հետ խոսում է, արի իրար հետ մի հատ խաղ խաղանք, հիմա քեզ բան եմ ասելու, ծնողների չասես, որ մեկս երեխա ժամանակ գաղտնիք չեմ սիրե պահել։ Մտածել են, ահա մաման չիմանա, բան գաղտնիկա, հետաքրությունները շարժել են, եւ այս երեխան սկսում է գաղտնի խաղալ, գաղտնի հրանգներ ա տալի, սկսում է անել։ Հետո տեսնում ենք, որ այդ խաղի հեղինակը կամ որոշ մարդիկ, հակերներ են կոչվում, թվային տեխնոլոգիաների գողեր կա, ոնց որ իրական կյանքում գողեր կան, կարան գողանան մարդուն, հա, ճիշտ այդպես էլ վիրտուալ գողեր կան, որ իրանք նստած բոլորի էջերը թերթում են, նայում են, տեսնում են դու ինչ ինֆորմացիա ունես քո էջում, ում հետ ես շփվում, ինչ ես անում, որ քեզ կարողանան հավասարակշռությունից հանել ու գողանան։ Ինչ եմ ես բաները ասում, սիրելի քույրեր եղբայրներ, որ մենք տգետ չլինենք, որ մենք զգուշ լինենք թե մեզ, թե մեր երեխեքին եւ թե մեր կողքի մարդկանց, չէ՞ որ Աստված մեզ ասում, դուք եք այս աշխարհի աղու լույսը։ Այդ ո՞նց է խավարի մեջ եղող մարդիկ կարան բաներ անեն, որ քրիստոնյաների երեխեքին վնաս լինի, բա լավ, մենք քրիստոնյաներով խի քնած մնանք, ինչի՞ չկանանք մենք արթուն մնանք, որ գոնե մեր երեխեքին ու մեր կողքիներին փրկենք։ Ոնց որ առաքյալը Տիմոթեոսին ասում է, այս բաները ամելով կապրեսնես քեզ ու քոնիներին։ Ուրեմն մենք պետք է եւ մենք ապրենք, սովորենք ապրել եւ մեր կողքիներին ապրեսնենք։
Ուրեմն ի՞նչ եղավ, դպրոցում օգտագործում են հեռախոս, հանգիստը իրանց մոտ նորից հեռախոսն է, «Մամ, դաս չանեմ» եւ այլն, գնաց առանձին խաղալու։ Եվ ստեղ մենք երեխեքին ենք ասում, բայց նույնը մեծերին։ Աշխատանքի տեղը մեծերը բանու գործ ունեն, մտան հեռախոսի մեջ։ Հանգստի ժամը, այս տունը պիտի կնոջս հետ շփվեմ, երեխու հետ եկա, մտա հեռախոսի մեջ, չեմ շփվում։ Գնացի ինչ-որ խմբակ, ժամանցի կենտրոն, չգիտեմ, ֆիթնես կենտրոն եւ այլն, հա, միգուցե այդտեղ արգել են, բայց հիմնականում էլի օգտագործում են, հեռախոսով են գնում այդ տեղերը։ Հաջորդը, տնային աշխատանքի ժամանակ էլի դասերը օգարկում են էլեկտրոնային, երեխեն ստիպված պետքա ինտերնետով հեռախոս ունենա, որ մտնի տնային առաջադրանքը վերցնի, կարդա։ Եվ ի՞նչ, մի հատ կողքից հայտարարություն, մի հատ ռեկլամ, հոպ, ասում է երեխեն, «Վայ, էս ի՞նչ էր, էլի մի հատ տեսնեն»։ Ու սատանան լավ աշխատում է մեր հետաքրքրության վրա։ Ադամի Եվայի փորձությունը նայենք։ Ինչ արեց։ Եվան իր համար կանգնած էր, սատանան ի՞նչ արեց, հետաքրքրություն մտցրեց, աշկին ասում է հաճելի էր, այսօր մեր աշկերի առաջ ասա, հաճելի է լինում, և մենք ասում ենք, «Վայ, հելը մի հատ են այնք», ու գայթախությունը գնաց, մենք սկսում ենք գայթախությանը խնամել, գայթախությունը մեր մեջ զարգանում է, սկսում ենք այդ մեղքը մեր մեջ տարածել, թույլ ենք տալիս տարածվի, մեկ է հոպ այդ մեղքը հղանալով ինչ է լինում, մեկ է տեսնում ենք, որ ընկանք մեղքի մեջ, բռնվեցինք։ Դարձյալ, եւ գալիս է քնի ժամանակը, թեպետ էսել է հարաբերական, մարդիկ էլի քնելուց հեռախոսների մեջ են մտնում։ Եվ տեսնում ենք, որ 2021 թվին ամբողջ աշխարհում հիմնական 90% այսօր հեռախոսների մեջ են մտած, կապնված են այդ հեռախոսներին, եւ 10%-ն է միայն, որ կարողանում է, շատերը, որ չգիտեն օգտվելու ձև, չեն օգտագործում եւ այլն։ Բայց մյուս կողմից մեկ-մեկ ես ուրախանում եմ, որ մեծեր եմ տեսնում, որ սենց ուզում են սովորեն, էս ինչ ա են, ինչ ա, երբեմն մեր Համլետ եղբոր հետ է, որ խոսում ենք, մեկ-մեկ լուրեր են այլուց, բան ասում ա, «Լևոն, էսի ոնց մտար, էսի ինչ արիր», սենց ուրախանում են, որ այդ տարիքին մարդը ձգտում ունի սովորելու գոնե, բայց ինքը չի սովորում, որ մտնի իր հավեսին, բաներ անի, երեխայական բաներ, սովորում ա, որ տեսնի, որ աղոթք անի, լուրեր կա, այսօր այդ Facebook-ի մեջ ա, լուրեր կա համացանցի մեջ ա, և մարդիկ կան այսօր կարան հայտնվեն դեպքի մի վայրում, շատ արագ նկարեն, տեղադրեն և բոլոր աշխարհը տեսնի, մինչև այդ լուրը քեզ հասնի, դու հենց տեղից այդ լուրը ստանաս, նայես, իմանաս։ Եվ մեր քրիստոնյաների համար հեսա կանցնենք, կարևոր է այս բանը, որ մենք ինչ լուրեր լսենք, մենք աղոթքով տանենք Աստծո առաջ։ Ուրեմն էսի կարճ մի փոքր սենց ծանուցում, հիմա ես ուզում եմ հատուկ Facebook-ի հետ կապված բան խոսեմ։ Այս կորոնավիրուսի ժամանակները որ եղավ, Վարդան եղբոր հետ էին խոսում, տեսանք մեր շատ քույրեր, եղբայրներ, ովքեր որ եղբարակցունել են գալիս, սկսել են համացանցում ընենց բաներ խոսալ, ընենց նյութեր տարածել, ընենց բաներ կիսվել, որ ասում ենք, «Լավ, այս մարդը տարիներով քարոզի ա եկել, լավ չի հասկանում ինչ ա անում»։ Եվ փառք Աստծո, տիրոջ ողորմությամբ առիթ եղավ շատ այդ քույր եղբայրների հետ անձնական հանդիպումով, խոսելով, բացատրելով, տեսանք, որ շատ բաներ փոխվեց, որովհետև այդ մարդիկ երբեմն չէին հասկանում, որ ոնց էդի դրա հետ կապ ունի։ Օրինակ, Հռոմեացի սուղերձը ինչ է ասում, ասում է, «Ոչ միայն այս բաներ անողները, որ անում են, այլ այդ բաներ անողներին, ով որ ինչ է անում, ով որ ասում է, հավանում է այդ բաներ անողներին, ինչի համար, որ Աստված սրանց պտի դատի, նույն բանի էլ ինձ ա դատելու, որովհետև ես էլ էի հավանում այդ բաներին»։ Հիմա Facebook-ի ինչ ա, մի քանի կոճակներ ունի, չէ, լայքի ինչ ա նշանակում, հավանել, երբ որ դու լայք ես դնում, դու ասում ես, «Այո, ես էլ եմ հավանում այդ ամեն ինչին, ես հավանում եմ այդ դրան, այսի որ դրել ա, ես հավանում եմ, հոժար եմ»։ Եվ մենք որպես քրիստոնյաներ մի հատ նյութերը երբ որ նայում ենք, չենք ասում, «Լավ, ես ինչի տակ եմ ես լայք դնում»։ Օրինակ, շատ քուր եղբայրներ Facebook-ում կեղծ քրիստոնյաներ կան, կեղծ խմբեր կան, կեղծ ավետարան կա, կեղծ քրիստոնյաներ կան, որ շատ շատերը խապս են ընկնում, ասում են, «Լավ, բա Հիսուսից էր խոսում, վայ սենց բան էր ասում»։ Եվ դրա պատճառով շատերը այսպես գայթակղվում են առանց իմանալու ինչ ա, օրինակ, մեկը կար եկեղեցուն, մեր հայ առաքելական եկեղեցու դեմ վիդեոներ ա տեղադրում, բայց այդ վիդեոն, այդ տեսանյութը սկսվում ա սենց, «Սուրբ Սարգիս եկավ,
եկեղեցու զանգերը, բան գիտի եկեղեցական բան է, այդ քուրը չլեղ, չլեղ, լայքում, կիսվում, մինչ է վերջ չի լսը այդ ինչի մասինը։ Այդ քրոջը ասում եմ, քուր ջան, դու գիտես, որ այս նյութը դրել է, որ ասի, տեսեք, այս ինչ սնահավատությունը, այս ինչա, որ կպնի եկեղեցում, վայ, ասում է, չէի նայել։ Բալավ, չնայած բանը, մինչև վերջ, չլսած բանը, ես ուր եմ հավանում ու կիսվում, ինչի, Վարդա եղբայրը իմ աղբերն է հոգևոր, ես անիմաստ բան եմ դնում, պատճառ եմ դառնում իր գայթակղության։ Եթե շատ հոգևոր է իմ աղբերն էլ, ասում է, այսինչ կներեք անիմաստ բան արել Լևոնը, անցնի գնա։ Կամ էլ զանգի ասի, Լևոն ջան, դու չես նայում, այսինչ ես դրել քո էջի վրա, այսինչ ես կիսվում, այսինչ ես դու հավանում։ Բայց մենք պետք է իմանանք, ինչ ենք տարածում, ինչ ենք անում և որն է շարժարի, թե այդ բանը անելու։ Եվ որպես քրիստոնյաներ, սա մեր համար շատ կարևոր է, սիրելիներ, որովհետև ոչ միայն իրական կյանքում ես պետք է քրիստոնյա լինեմ, այլ նաև Facebook-ում։ Հիմա մի քանի քայլեր մենք ոնց պետք է անենք, սիրելիներ։ Առաջինը, ուրեմն, մինչև մտնելը ինչ որ թվային աշխարհ, ասում եմ մտածիր, թե ինչ պետք է, ինչ ես ուզում անես, նպատակը հստակ լինի։ Ահա, ես այսօր պետք է մտնեմ համացանց, ես գործը անեմ, ես մեկին նամակ գրեմ, ես ընկերոջս մի հատ բան հարցնեմ, լուրերը նայեմ, դուրս գամ։ Մենք ինչ ենք անում, երբեմն մտնում ենք, մեկ է գնաց, ժամանակը գնաց, ստեղից մտնում ենք ընդեղ, ընդուց ընդեղ, և չենք կարողանում մեզ կանգնացնենք շատ հաճախ։ Ես էլ ես ինչ ասում եմ, ինձ էլ է առաջին ինձ է վերաբերվում, իմ կինը ստեղա, Փառք Աստծո, քանի անգամ նույն դիտողությունը, նկատողությունը ինձ անում է, աշխատում եմ իմ վրա, որ այս բաները ինչքան հնարավոր է, մենք էլ չընգնենք այդ երկի մեջ, այդ հոսքի մեջ, չքշի մեզ տանի այդ բանը, բայց մենք պետք է զգուշ լինենք, ամեն մեկս մեր մեջից մեզ պետք է կարողանանք կանգնացնել, կարողանանք Աստծո խոսքով սրադեմ առնել։ Երկրորդ, եթե կարիք կա գրել ստատուսներ կամ կիսվել աղոթքի խնդրանքով, հա, օրինակ ասում է առաքյալը, աղոթեցեք նաև մեզ համար, որ Աստված դուր բացի խոսքը քարոզելու, Քրիստոսի խորհուրդը հայտնելու, որպեսի այն ինչպես պետք է կարողանամ հայտնի դարձնել, իմաստությամ վարվեցեք դրսինների հետ, ժամանակը փրկագնելով, ձեր խոսքը ամեն ժամանակ շնորով համենված լինի, ինչպես աղով, որպեսի իմանաք, թե ինչպես պետք է արժանավայել պատասխան տակ ամեն մեկի, Կողոսացիս 4:3-6, ասում է ձեր խոսքը աղով համովված։ Մենք տեսնում ենք մեղա ասո, քրիստոնյաներ կան, ովքեր քրիստոնյա են ասում, Facebook-ի մեջ, մի հայոյանքներ, մի կոշտ ու կոպիտ իրար անպատվել և այլը, Ավետարանը ասում է խոսքդ աղով համովված, ես երբ որ մի բան պետք է ասեմ, այդ Աստծո խոսքով որպես քրիստոնյա եմ ասում, ոչ թե անհավատ մեկը, մենք պետք է մեր խոսքը նենց անենք, ինչ որ գրենք, դնենք, որ օգտակար շինիչ լինի այն մարդկանց, ովքեր նայելու են, լսելու են, առանց հետ է աղբը շատ այդ թվային աշխարհում։ Մենք ինչ ենք անում, երբեմն փուչ բաներ, մարդկա կներեք այսօր, անցած անգամ ասեցի, այնքան ինքը դատարկ է իր ներ աշխարհը, ինչ է անում, մտնում է ուղիղ եթեր, հեռախոսը միացնում է ու սենց դեմը, ժպտում է, սենց է անում, նայում աջու ձախ, հյութ է խմում, անկապ բաներ է անում, չխչխ կասում բան, ու հազար հոգի սենց լայք է դնում, մենք են գնում ենք այդ նույն հոդվացի տակ, անիմաստությանը դու ինչն ես հավանում, կոշիկն է նկարում, բաժակը բաժակին անընդհատ խփել է, ես գնացի հաց ուտելու, պատառաքաղով կերա, գնացի բաղնիկ, գնացի հիմա պահարանս բացի, նայեք ինչ կոշիկա, ինչքան անիմաստություն ասես, ու սիրելի քույրեր եղբայրներ, մեր երեխեքը դրա մեջ են, ես իմ աղջիկներին քանի անգամ տենց դեպքեր եղավ, կհիշեք մի հատ նոր մոդա էր սկսվել, սենց էին անում, ինձ ներեք, սենց աղջիկները պրոշ էին անում, սենց շոր բաներ էին անում, աղջիկը սխան չէ, ասի արի ստեղը, լե աղջիկ ջան, էսիշ նկարես դրեք ու էջում, թե հայրիկ, սաղ անում էին, ասի ինչ է, պրոշը ինչ է, գիտես, թե ուղակի, ասի եթե չգիտես ինչ է, հենց հիմա ջնջի, Ավետարանը ասում է ամեն բանը իմաստավորված, եթե անիմաստ բան ես դու անում, դու ուրեմն քրիստոնյա չես, աղջիկ ջան, ես իրան ավելի ուրիշ բան էլ ասի, այդ պրոշը մեր ժամանակ ինչ էր նշանակում, և այլը, որ մի քիչ հասկանա ինչը, անիմաստություններ, ես մեկ, երկրորդը, քրիստոնեական տոներ ա սկսում, մեկ է մեր սիրելի քույր եղբայրները, չլպ, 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 նկարներ են ուղարկում,
Հետևյալ բովանդակությամբ գրություններ։ Այս նամակը ուղարկի 34 հոգու այս գիշեր մինչև ժամը 1-ը Հիսուս օրհնի քեզ, հանգած չուղարկես մի հոգու պակաս, Հիսուսը կխռովի, անեսքը կգա գլխիդ, փողերդ կհեռանա քեզնից։ Քանի հոգու հատիկ, հատիկ չեմ զլացել, անկեղծ եմ ասում։ Նորից գրել եմ, սիրելի քույր, սիրելի եղբայր, այս քո գրությունը ավետարանի հետ կապ չունի։ Լավ, ասենք, պլը ստացել եմ, ինտերնետս անջատվավ, 34 հոգու պտի ուղարկեի, այդ վերջինին չհասցրի, վսյո, մուրազը մնաց փորս, հա։ Լավ, ավետարանումը տենց բան է, ասում Հիսուսը, այս գրությունը կիսվի, որ բախտդ բացվի, մարդ էլ կա սնա հավատ, ընենց ա կիսվում, չլեպ, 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 մեկը գրում ա, Լևոն եղբայր, քեզ եմ ուղարկում, քեզ էնց բան եմ ուղարկում, բախտս բացվում ա, լավ, այ քեզ բան, Լևոն եղբայրը թալիսման ա քո համար։ Չէ, ինչի՞ եմ ես մանրամասները ասում, սենց այս է, մեր քրիստոնեությունը այս է, մեղա Աստծո։ Եվ մենք որպես հասուն քրիստոնյաներ կամ ավետարան կարդացող մարդիկ, մեր ընկերուհիներին, մեր դասընկերուհիներին, մեր գործընկերներին, դի բացատրենք, խոսանք, Աստված ինչի՞ է մեզ կանչել։ Այսօր եթե սաղ աշխարհը թվային աշխարհի մեջ է, մենք էլ այդտեղ լինելով դե այդ մարդկանց շահենք Քրիստոսի համար։ Ոչ թե մենք էլ մտնենք դառնանք իրանց նման մեկը, անիմաստություններով զբաղվող մեկը։ Շատ լուրջ հարց է էսի մեր համար։ Չենք հասցնում, բայց ոչինչ, երևի մյուս անգամ էլ կխոսանք, չեմ ուզում այս թեման կիսատ լինի, Աստված առաջ մյուս կիրակ էլ երևի կխոսենք, այսօր ինչքան հասցնենք։ Եվ վերջի երկու բան էլի ասեմ, ուրեմն մեր նպատակը որն է, նախ տարածել հոգևոր կայքեր, լինքեր, հոգևոր գրականություն, ուսուցողական ֆիլմեր, եկամ հետաքրքիր ինչ-որ նյութեր կամ որ ուսուցողական շինիչ լինի։ Մյուս ծայրահեղություններ կա, անընդհատ, Աստծո խոսքը սենց լսնեմ, լսնեմ, չէ, բաներ կա, օրինակ, շատ քուր եղբայրներ կան, կարդում են մի հատ բան, լավ է դա, օրհնություն է իր համար, թող մնա քո համար օրհնություն, եթե առաջնորդություն ունես սրտիդ մեջ, որ լավ բան է, այսի կիսվեմ իմ էջում, թող իմ քուր եղբայրներն էլ տեսնեն, օրհնություն կլինի, եթե առաջնորդություն ունես, արա, լավ բան է, հա, որ այդ կեղտոտ բաները տեսնելու փոխարեն, գոնե մարդ օրվա մեջ աշկը մի հատ Աստծո խոս տեսնի, հա, ինտերնետում, ավետարան չի բացում կարդա, գոնե աշկը Աստծո խոսքից մի հատ հատված, ինչի այս օրացույցները հետարքիր օրհնություն է դարձել, որ մարդը գոնե այդ օրվա մեջ հասցնում է դա ենթադրեն կարդա, օրվա մեջ մտորի, չի հասցնում Աստծո խոս կարդա, թե պետ ուր ենք հասել, որ Աստծո խոսն էլ չեն կարդում։ Ասում է, եթե կայքում հանդիպում ենք ուսուցողական ինֆորմացիա, ապա կարելի է բաժնեկցել ընկերների հետ, ամրագրելով այն ձեր անձնական էջերին։ Հլը տեսեք, հետաքրքիր մի հատ խոս Կողոսացի 4:16-ում ինչ ասում առաքյալը։ Երբ այս նամակը ընթերցվի ձեր մոտ, այնպես արեք, որ լավոդիկացիների եկեղեցում ևս ընթերցվի։ Այն ժամանակվա Facebook-ն է, ասում է ձեր մոտ, որ կարդացի, կիսվեք, թող Լավոդիկեի եկեղեցին էլ, ասում է, կարդացվի և ընթերցվի, իսկ լավոդիկացիներին ուղարկված նամակն էլ դուք ընթերցեք։ Ուրեմն լավ բաները իրար կարանք փոխանցենք, օգտակար բաները կարանք կիսվենք մեր էջերին, որ մարդիկ նայեն։ Երբեմն Facebook-ով, ոնց որ ասեցի, հետաքրքիր հարցակումներ ա լինում, եղբայրներից մեկի վրա մի հետաքրքիր հարցակում ա լինում, անծանոթ նամակներ ա գալիս, եւ Facebook-ը երբեմն ես ու Վարդանեղբայրը ընկերներ ենք, կարա միամիտ Վարդանեղբորը ջնջի, հետո Վարդանեղբայրը երբ որ ինձ հանդիպի, ասի Լևոն եղբայր, ես ինձ հանել ես, հա, ընկերներիցդ, խեղճ Լևոն եղբայրն ասի, չէ, այ Վարդանեղբայր ջան, չեմ ջնջեքես։ Facebook-ը կարողանում ա այսօր քո անունից վերցնի այն մի եղբորը նամակ ուղարկի, եթե ինչ-որ խումբ էլ դու ունես սարքած, այդ խմբի մեջ մարդիկ ա գալիս, քեզ տվում է այդ մարդը ինքն ա եկել, որովհետև իր անունով գրված ա, բայց այդ մարդը ոչ մի բանից տեղյակ չի, իր անունից Facebook-ը իրան բռնում ուղարկում, ասում է գնա այս խմբին միացի, եւ սենց շատ վեճեր ա լինում, կռիվներ ա լինում եւ այլը, երբեմն գալիս ա անծանոթ նամակներ, շատ քույրեր, եղբայրներ ուրախալի չեն, քույրերին գալիս ա եղբայրների նկարով տեսքեր, ձևեր, եւ եղբայրերին էլ քուրերի նկարով, երբեմն լինում ա, որ այդ կայք էջը ձեր կարողանում են այդ հանցագործները կոտրեն,
Եվ վատ բնույթի նկարներ, խոսքեր քո բոլոր ընկերներին ուղարկեն։ Վաղը Աստված չանի, կարողա վերցնեն իմ նկարը, ինձ մերկացնեն, տկլոր ուղարկեն բոլորիդ, ասեն նայեք, ես ձեր Լևոն եղբայրն եմ։ Ես ոչ մի բանից անտեղ եք, իմ անունից բռնեն, ըտես նամակներ ուղարկեն։ Մենք էլ պետք է զգուշ լինենք։ Այս վերջերը շատ լայն տարածում ա գտել, սիրելի քույրեր, եղբայրներ, կարողանում են զանգեն, գրում են քեզ նամակ, դու չգիտես ով ա, քեզ վիդեո զանգ ա գալիս, դու միացնում ես, եղբայրներից մեկին ըտես դեպք էր եղել, միացրել էր մի ամիտ, մեկը կիս ամերկ, մի հատ մեկը, այն կողմից սենց քո հետ ուզում ա խոսա։ Ու շատ մարդիկ, որ չեն իմանում, նայում են, խոսում են, բան, հետո այդ վիդեոն դու մի ասա այդ զանգողը նկարում ա և ուղարկում ա, ասում ա, նայի շանտաժ ա անում, ասում ա, կուղարկեմ կնոջդ, տես, դու հենց հիմա մեր այս աղջկա հետ խոսել ես, դե ինձ այսքան փող ուղարկի, չուղարկեմ և այլն։ Նայեք սատանան ինչ որոգայթներ ա լարում։ Հիմա հետի եկել է այդ եղբորը, կարար է տենց բան նաև գար իմ երեխուն, ձեր երեխուն, մեր այն մի քրոջը, կարար, իհարկե։ Դրա համար մենք այս բաների մասին խոսում ենք, որ հանգարց չընկնենք այդ ծուղակը։ Ցավոք սրտի շատ քուր եղբայրներ, քրիստոնյա մեր ընտանիքների ճակերտավոր եղբայրներ և քույրեր, կոպիտ բառ եմ ասում, այս ֆեյսբուքյան, այս ինտերնետային հողի վրա հայտնվել են վատ իրավիճակի մեջ։ Սոցիալական ցանցի պատճառով ամուսինները գժտվել են, բաժանվել են, նոր ընկերուհի են ճարել իրանց, նոր կին են ճարել, չգիտեմ ինչ են արել, շատ ցավալի բան է սա։ Եվ մենք որպես քրիստոնյաներ, եթե մեզ թվում ա, մենք սաղորը սրա մեջ ենք, գիշերը գաղտնի ոչ մեկ չտեսավ և այլն, մենք ըհն լավ ա, ոչ մեկ չտեսավ, բայց վերևից հիշեք, որ Աստված ա նայում։ Հերու տղա գնում են գողության, հերը տղուն ասում ա, բալես նայի դեմից ու մարդ չի գալի, ասում ա, չէ, հետևից, չէ, աչից, զախից, ասում ա, չէ, պա, ոչ մեկ չի գալի, բայց վերևից են նայում, Աստված ա նայում ես վերևից, երեխեն հորից խելացի ա եղել։ Ուրեմն, այսքանով եկեք սահմանափակվենք, սիրելիներ, կշարունակենք թեման հաջորդ անգամ։ Ուրեմն, որպես քրիստոնյաներ մենք մի բան հասկանանք, ինտերնետը, համացանցը, հեռախոսը լավ բան ա, եթե ճիշտ ձեռքերի մեջ ա, եթե մենք իրան ճիշտ ենք օգտագործում, չենք չարաշահում և Աստծո փառքի համար, լավ նպատակների, բարի նպատակների համար։ Նայեք, այսօր կորոնավիրուսեր, ինտերնետը ինչքան լավ հնարավորություն տվեց, քուր եղբայրներով հավաքվում ենք, աղոթում ենք, կամ քարոզ ենք տեղադրում, բոլորը իրանց տների մեջ լսում են։ Ինչ լավ ա։ Քանի տարի առաջ սենց բան կար, Վարդան եղբայրջան, չկար։ Տեսեք, ինչը լավ ա, մենք պետք ա դա հասկանանք և Աստծո փառքի համար օգտագործենք, չծայրահեղանանք, չասենք, ինձ հեռախոս պետք չի, ես մեջ, դու չես, քեզ պետք չի, դու չես ուզում լինես, քո երեխեն ա վաղը դրա մեջ հայտնվելու։ Լավ, տգիտությունը խաղաղություն չի, մենք պետք իմանանք, սովորենք, ոնց որ առաքյալն ասում, ամեն միտք ինչ ենք անում, գերի ենք դարձնում Քրիստոսի փառքի համար։ Եվ մենք էլ պետք ամեն բան գերի անենք, Աստծո փառքի համար օգտագործենք և հոգիներ շահենք Տիրոջ փառքի ու աղետարանի համար։ Տերը զորացնի բոլորիս, ամեն։ Կշարունակենք մյուս անգամ, սիրելիներ։